կամք, նվիրում եւ աշխատանք։ Բյուրեղավանի երկարամ եղեկավարն այս կարգախոսով է գնում համակաղակացիների, ինչպես նաեւ հարակից Նուրնուսի ու Ջրաբերի բնակիչների վստահության քվեն ստանալու։ Հակոբ Բալասյանը Բարգավաճ Հայաստան եւ դեմոկրատական այլընտրանք կուսակցություններից ձևավորված միասնություն դաշինքի թեկնածուն է։ Ամենաշատը մեր բոլորին միասնությունն է պետք։ Մեր բոլոր խնդիրները մենք կարող ենք լուծել միայն միասնաբար։ Անցած ընտրական շրջանում Ջրաբերի համար խոշոր սուբվենցիոն ծրագիր արեցինք 180 միլիոն դրամանոց, նոր կառուցեցինք ջրագիծ Նուրնուսի աղբյուրներից, ինչպես նաև ներքին ցանցը ամբողջությամբ փոխեցինք, նաև կառուցվեց մեծ ոռոգման համակարգ տարածքային զարգացման հիմնադրամի հետ շուրջ 270 միլիոն դրամի։ Հիմնական մագիստրալ գծերը կառուցվել են, Ջրաբերի պոմպակայանը հիմնանորոգվել, հարմացվել է, գյուղատնտեսական հողերը ավելի ոռոգելի ենք դարձրել։ Շարունակելու ենք ներքին ցանցերը զարգացնել Բյուրեղավան համայնքում և մեր գյուղական բնակավայրերում, որպեսզի ավելի գեղեցիկ, ավելի բարեկարգ, կանաչապատ մենք ունենանք բնակավայրեր։ Բյուրեղավանում նոր մարզադպրոց ավելի բարեկարգ ու մեծ մանկապարտեզ, արվեստի դպրոց, համայնքներում բուժկետ, գրադարան, նախադպրոցական քոլեջներ, ժամանցի կենտրոններ, անելիքները բազմաթիվ են։ Չնայած տարիների աշխատանքին, Բալասյանն ընտրողների նոր ծրագրերով, նոր հեռանկարով է ներկայանում։ Բալասյանի գործունեության ամենաբարձր գնահատականը բյուրեղավանցիներինն է։ 2008-ից ի վեր համայնքը բարեկարգման առաջընթացի ու բարգավաճման ճանապարհն է բռնել։ Բնակիչների ձայնը լսելի է, խնդիրները լուծվում են ամենասեղմ ժամկետում ու պնդում են, պատրաստ են այս անգամ էլ իրենց վստահության քվեն տալ գործող համայնքապետին։ Պան Բալասյանը այն քաղաքապետն է, այն համայնքի ղեկավարն է, ով որ կարողացել է համայնքում ստեղծել շարունակական զարգացում, համայնքում ստեղծել խաղաղ մթնոլորտ, համայնքում ստեղծել բարի դրացական հարաբերություններ բոլոր քաղաքացիների մեջ։ Եվ իրականացված ծրագրեր, որոնք տարիներ շարունակ չեն իրականացվել են այդ 14 տարիների ընթացքում։ Պարոն Բալասյանը համախմբում է երիտասարդներին, բավականին երկար տարիներ է, որ կա երիտասարդներին մեծ ուշադրություն է դարձվում, և կարծում եմ, որ դա կրելու է շարունակական բնույթ այս ընտրություններից հետո ևս։ Բյուրեղավանը մշակութային քաղաք է, և տարիներ շարունակ առանձնացել է իր մշակութային ծավալուն գործունեությամբ, զարգացնելով համայնքը գեղագիտական և մատաղ սերնդի դաստիարակությունը երաժշտության, արվեստի նկատմամբ սիրով։ Հակոբ Բալասյանի գործունեությունը այս ուղղությամբ մեր գործին նվիրումով, մեր մշակույթին շատ ուշադրության կենտրոնում պահելով, մենք առավել ևս մեծ հաջողությունների ենք հասնում։ Յուրաքանչյուրի թվեն ծառայելու է համայնքի համաչափ զարգացմանը, վստահեցնում է Բալասյանը։ Համատեղ ջանքերով կյանքի են կոչելու նախընտրական ծրագիրը, որ սեպտեմբերի 25-ից հետո դառնալու է համայնքի զարգացման նոր փուլի մեկնարկ։ Հերմինե Ղարիբյան, Մհեր Կիրակոսյան, Էպիկենտրոն։